Պարոն Լոքյան, խնդրեմ։ Մեծար գովարչապետ, հարգելի կառավարության անդամներ, մաքուր Հայաստան գործողությունների ծրագրին և միջոցառումների ժամանակակցություն հավանություն տալու մասին կառավարության որոշման արձանագրային որոշումն է։ Բոլորիդ հայտնի է, որ մաքուր Հայաստան գործողությունների ծրագիրը մտել է ընթացքի մեջ, այն իրենից ներկայացնում է պետություն, համայնք, մասնավոր հատված, քաղաքացիական հասարակություն, լայնաֆորմատ համագործակցություն, որը կոչված է մոբիլիզացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմիններին, գործարար շրջանակներին և հասարակական կազմակերպություններին։ Նպատակը ինչ է, բոլորիս հայտնի է, իրականության մեջ մենք ունեցել ենք այս ուղղությամբ, ներողություն եմ խնդրում բարի համար, բավականին ցածր մշակույթ, և այսօր մենք շատ մեծ դժվարությամբ փորձում ենք հաղթահարել այս լայնածավալ խնդիրը։ Հաստատխտի իմաստը կայանում է նրանում, որ մենք դեկտեմբերի 16-ին ընդունել ենք Հայաստանի Հանրապետության կոշտ կենցաղային թափոնների ռազմավարությունը, սա կարծես թե փաստաթուղթ է, որը դառնում է հավելված այդ ռազմավարությանը և այս ժամանակատվածի համար գործողության ծրագիրը, միջոցառումներ ժամանակացույցով և իր գործողությունների ծրագրերով։ Փաստաթուղթը իր մեջ ներառում է 3 հիմնական ուղղություններ, դա նախապատրաստական գործողությունների մեջ ուղիղ գործողությունների փուլ, որով մենք փաստորեն արդեն շուրջ 2300 աղբավայրերից փակել ենք և ունենք շուրջ 564 աղբավայր, որոնք շարունակվում են փակվել և տարեվերջին մենք կունենանք 126 աղբավայր, կանխարգել իր գործողություններ, որոնց նպատակն է կանխարգել նոր աղբանոցների առաջացումը և փակված, մաքրված աղբանոցների օգտագործում և ուղիղ գործողությունների շարք, որին կարելի է դասել շաբաթօրյակներ, աղբանոցների աղբի տեղափոխում, գործող աղբավայրերի լծակույտերի ծածկում, աղբավայրերի ցանկապատում և այլն։ Կանխարգելիս գործողությունների շարքին շատ կարևորվում է դասել էկոկրթության և էկոդաստիրակության ուղղությամբ միջոցառումների իրականացումը, քարոշչության և հանրային հսկման աշխատանքների կազմակերպումը, ինտերակտիվ համացանցային կայքի ստեղծումը և այլն։ Ի դեպ, բավարարչապետ, արդեն մենք նախապատրաստել ենք քարոշչական բավականին մեծ բլոկ, որը առաջիկայում կմտնի շրջանառության մեջ, մենք ունենք ֆինանսավորման որոշակի դժվարություններ, բնապահպանության նախարարության հետ պայմանավորվածությամբ փորձում ենք միջազգային կազմակերպություններով շուրջ 30-ից 35 միլիոն դրամի ուրեմն միջոց հայթայթել, որը կուղղվի քարոշչական այս նյութերի մեծածավալ ուրեմն օգտագործմանը։ Մարզերը յուրաքանչյուրը պատրաստել է իր ուրեմն ծրագիրը, մաքուր Տաուշ, մաքուր Լոռի և այլն։ Ծրագրում տրված է այն սխեմաները, որոնցով աղբահանությունը իրականացվում յուրաքանչյուր համայնքում, որ աղբավայր պետք է տեղափոխվի այն։ Ի դեպ, խոշորացված համայնքների պարագայում շատ հեշտանում այս գործողությունը, քանի որ 10, 8, 9 համայնք որպես բնակավայր, որպես մեկ համայնք իրականացնում են մեկ աղբահանության պրոցես և օգտագործում են կամ իր կամ հարևան աղբանոցը։ Այս տեսակետից պրոբլեմը, կարծում եմ, 18 թվականին շատ ավելի կհեշտանա մեր գործնեության համար։ Ավարտվել է փաստորեն նոր կոդեքսի մշակումը, փոխանցվել է արդարադատության նախարարությանը, առաջիկա շաբաթ կունենանք արդարադատության նախարարության կարծիքը և ուղումները, որպեսզի մենք մունիցիպալ աղբահանության և սանիտարական մաքրման նոր փաստաթուղթ ունենանք, որում շատ կոշտ վարչական ուրեմն նորմեր են սահմանված և կազմակերպությունների համար, և քաղաքացիների համար, որոնք չեն պահպանում մեր երկրի համար սահմանվելիք ընդհանուր նորմերը։ Ընդհանուր առմամբ սա փաստաթուղթ է, որտեղ 1-2 հավելվածներով մինչև տարեվերջ մեզ համար կծագրվում է, թե մենք ինչ աշխատանքներ պետք է իրականացնենք և ուր ենք հասնելու։ Շնորհակալություն։ Հարցեր, առարկություն չկա։ Շնորհակալություն։